Batman filmă, որի պրեմիերան օրերս պետք է տեղի ունենար Ռուսաստանում, ռուսաստանցիները կինոթատրոններում դիտել չեն կարողանա։ Պատճառը Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցներն են։ Հայաստանյան կինոթատրոններում Batman-ի պրեմիերան կկայանա, սակայն առաջիկայում Հոլիվուդյան ֆիլմերի ցուցադրության հետ կապված դժվարությունները բացառված չեն։ Պատճառն այն է, որ Հայաստանը Հոլիվուդյան ֆիլմերը վարձույթի համար ստանում է Ռուսաստանից, այդ ֆիլմերը ցուցադրում է ռուսերեն թարգմանությամբ։ American Walt Disney, Warner Bros, Sony Pictures ընկերությունները Ուկրաինայում ստեղծված հումանիտար ճգնաժամի պատճառով կասեցրել են իրենց ֆիլմերի ցուցադրությունը Ռուսաստանում։ Հետագա բիզնես որոշումներն ընդունվելու են ելնելով իրավիճակի փոփոխությունից։ Մոսկվա կինոթատրոնի մենեջեր Անահիտ Խաչատրյանի խոսքով այս պահի դրությամբ Հայաստանի նկատմամբ արգելքների մասին պաշտոնական որևէ տեղեկություն չկա։ Սակայն եթե դրանք այնուամենայնիվ լինեն, հայաստանյան կինոթատրոնները կհայտնվեն քաոտիկ իրավիճակում, քանի որ հնարավորություն կունենան ցուցադրելու բացառապես տեղ կամ եվրոպական ֆիլմեր, որոնց քանակը մեծ չէ։ Մեր կինոթատրոնների ֆիլմացանկերում առուցի բաժինը հենց ամերիկյան ֆիլմերինն է ռուսերեն թարգմանությամբ։ Հիմնականում եվրոպական ֆիլմերն է, գիտեք, ցուցադրում ենք փառատոնների ընթացքում տարբեր դեսպանատների կամ փառատոններ կազմակերպող ուրեմն ընկերությունների հետ համագործակցության շրջանակում, հետևաբար չենք ուզում կատարել այսպես ասած կանխատեսումներ, բայց արգելքների ու պատժամիջոցների անդրադարձը, եթե նաև մեր երկրի վրա եղավ, ապա կինոթատրոնային ոլորտում իսկապես բավական մեծ այսպես կոլապս կսկսվի։ Կինոքննադատ Երևանի Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնի ղեկավարվեստական տնտորեն Կարեն Ավետիսյանն էլ նկատում է, եթե հայաստանյան կինոթատրոնները ստանան սուբսիդիաներ ճգնաժամային ժամանակահատվածը հաղթահարելու համար այն տեսլականով, որ ապագայում մեզ մոտ կներմուծվի նոր կինոմշակույթ առանց ռուսերեն հնչյունավորման, դա կարող է արդյունավետ լուծում լինել։ Նրա խոսքով, եթե ռուսերեն հնչյունավորման ամերիկյան ֆիլմերի ցուցադրման արգելքները Հայաստանի վրա ևս տարածվեն, մենք երկու ճանապարհով կարող ենք գնալ՝ թարգմանել և ենթագրերով ցուցադրել ամերիկյան ֆիլմերը կամ հնչյունավորել հայերեն։ Վատը այն է այդ ամեն ինչի, որ երկու դեպքում էլ դա պահանջում է հավելյալ բավականին միջոցներ, որը որպես կանոն կինոթատրոնները չունեն, այսինքն պրոբլեմատիկա դա իրենց համար, որովհետև առանց այն էլ պանդեմիան և մի շարք այլ հանգամանքներ գնալով նվազեցրեց հանդիսատեսի քանակը և էլ ավելի խնդրահարույց դարձրեց եկամտաբերությունը կինոթատրոնները, այսինքն առանց այդ էլ վիճակում հիմա գրեթե կրկնակի ծախս է յուրաքանչյուր ֆիլմի ձեռքբերման դեպքում առաջացնելու դա։ Խնդիրը միայն ռուսերենով ֆիլմերի ցուցադրության ընդհատումը չէ, այստեղ խնդիրը այն է, որ Հայաստանը չունի տեղական դիստրիբյուտոր և մենք տարիներ շարունակ արդեն կինովարձույթ իրականացնում ենք ռուս դիստրիբյուտորների հետ, հետևաբար ուղիղ համագործակցություն Հոլիվուդի հետ անգամ ամենա այսպես ասած մոտ ապագայում կարող է երազանք թվալ։ Ֆիլմի վարձույթ իրականացումը բավականին բարդ պրոցես է և դա մեկ օրում կամ մեկ ժամում լուծվող հարց չէ։ Կինոքննադատ Կարեն Ավետիսյանը, անդրադառնալով ռուսական կինոշուկային, կանխատեսում է, որ այն կարող է ժամանակավորապես հայտնվել իզգոյի կարգավիճակում, սակայն միևնույն ժամանակ այս դաշտում հնարավոր է սկսվեն նոր պրոցեսներ, ինչպես օրինակ խորհրդային տարիներին, արդյունքում ավելի կսրվի բևեռացումը ընդհատակյա և պաշտոնական ֆիլմերի միջև։ Ի դեպ, հայտնի է, որ Կաննի միջազգային կինոփառատոնը, որը Ֆրանսիայում այս տարի անցկացվելու է մայիսի 17-28-ը, որոշում է կայացրել Ուկրաինայում ընթացող պատերազմի պատճառով չընդունել Ռուսաստանից պաշտոնական ներկայացուցիչների։ Կինոքննադատ Կարեն Ավետիսյանի համար սա սպասելի որոշում էր։ Այսպես թե այնպես, որպես կանոն են ռուսական ֆիլմերը, որոնք հայտնում են Կաննի կինոփառատոնում, իրենք մեծ ամասնությամբ ունեն ինչ-որ դիսիդենտական կամ հակաիշխանական ոգի, Անդրեյ Զյագինցևը, Սակուրովը, Կիրիլ Սիրեբրինկը, բոլոր այդ արվեստագետները իրենք պրո պուտինական դիրքերից չեն իրենց կինեմատոգրաֆը և ասելիքը կինոյում կառուցում, դրա համար շատ անդրամաբանական կլիներ նրանց առջև փակել դռները։ Դրա համար իրենք ընտրել են այսպիսի երկու կոմպոնենտից բաղկացած վերաբերմունք, ինչը վերաբերում է ֆիլմերին, ապա ընդունելի է, ինչը վերաբերում է պաշտոնական դելիգացիաներին, որ արդեն դա ներկայացնում է Ռուսաստանը որպես պաշտոնական միավոր, ոչ թե արվեստային, այդտեղ արդեն դռները փակում են։ Ուկրաինայում ռազմական գործողությունների նկատմամբ իր վերաբերմունքն արտահայտել է նաև Եվրոպական կինոակադեմիան, հայտարարելով, որ միանում է Ռուսաստանի նկատմամբ գլոբալ պատժամիջոցների կիրառմանը և ամբողջությամբ սատարում է ռուսական ֆիլմերը բոյկոտելու վերաբերյալ Ուկրաինական կինոակադեմիայի կոչը։